Կովիդը գնեց մեքենա Ալեն Սիմոնյանի համար։ Խոսքն Ալեն Սիմոնյանի համար ձեռք բերվելի 90 միլիոն դրամ արժողությամբ ավտոմեքենայի մասին է։ Ազգային ժողովի նախագահը հայտարարել է, որ մեքենան կգնվի խնայողությունների հաշվին։ Հայկ Մամիջանյանը փակագծեր է բացում։ Կովիդով պայմանավորված падգամավորների գործողումները նվազել են, բայց խնայված գումարը կարելի էր այլ նպատակով օգտագործել։ Խոսում էր անդադար 150 դրամ տրանսպորտի գնի թանկացման և առասարակ թանկացումների մասին։ Հիմա կարծես թե ասելիք չունի Գալիք տարում սպասվող գազի, ջրի և մի շարք այլ թանկացումների, ես էլ չեմ խոսում պայանային զամբյուղի, առասարակ պայանամթերքի թանկացման մասին, ու լավ կլինի, որ այդ ԱԺ-ի կողմից տնտեսված միլիարդների մի մասը ինքը ծախսի թուղթ գնելու համար, իր մոտ դա լավ աստացվում, հրավիրի Լուսինե Բադալյանին և մի շարք այլ մարդկանց, ովքեր այն ժամանակ A4 ֆորմատի թղթերը ձեռքներին պայքարում էին թանկացումների դեմ և նույնով զբաղվեն։ Եվ փակելով Ալեն Սիմոնյանի մեքենայի թեման, Հայկ Մամիջանյանը տեղեկացրեց, ազգային ժողովի նախագահը ծառայողական 2 մեքենա ունի։ Եթե մեկը նույնիսկ անսարք էր, փոխանցման տուփը վատն էր, ու այդքան շատ վատ զզվելի 7-րդ դասի BMW-ն, որի մասին երևի թե շատ ու շատ քաղաքացիներ կուզենան ունենալ, նույնիսկ փչացած փոխանցման տուփով։ Բացի դրանից կա նաև ևս մեկ մեքենա, որը սպասարկում է ազգային ժողովի նախագահին, ինքը այնպիսի շքախմբով և այնքանակությամբ անվտանգության մեքենաներով է շրջում, որ դժվար է չնկատել, այնպես որ վստահեցնում եմ ձեզ, որ տաքսի կամ 100 կամ 150 դրամ անոց երթուղայինի, ոնց էր անվանում, մահվան գազելների հույսին չէր մնացել։ Անդրադարձ ազգային ժողովի նախագահի Արթուր Վանեցյանի հեղինակության մասին հայտարարությանը ևս։ Պարոն Վանեցյանը ժողովրդի հետ և ինչքան սիրված է ժողովրդի կողմից, թող գնա հարցնի իրենց ֆրակցիայի են падգամավորներին, որոնք այն ժամանակ որպես հեռախոսի էկրանի նկար պահում էին Արթուր Վանեցյանի նկարը։ Իշխանությունը հայտարարում էր, որ զրոյից է պետություն կառուցում, Հայկ Մամիջանյանը արձագանքում է, տեսանք ինչ եղավ Արցախյան հակամարտությունը զրո կետից սկսելու իշխանության հայտարարությունից հետո։ Բոլոր են մարդիկ, որոնք հույս ունեն, որ ժողովրդելով, լռելով, չխոսելով, չբարձրաձայնելով և ծառայամտորեն բոլոր հանձնարարականները կատարելով իրենք անվտանգ կլինեն Նիկոլ Փաշինյանի օր-օրի նվազող ռեյտինգի շվակում մի տեղլ իրենք ունենան, այդ մարդը իր սեփական ռեյտինգը փրկելու խնդիր ունի, այնպես որ հաստատ չի մտածելու, որևէ մեկի ռեյտինգը պահպանելու։ Արցախյան հիմնախնդիրը կարգավորված չէ, այս թեզը պետք է լսելի դառնա աշխարհի համար, եւ Ադրբեջանը ևս պետք է իմանա, որ հակամարտության լուծումը ԵԱԿ-ի Միսկի խմբի շրջանակներում է, գործող իշխանությունը չունի իզմեր, եւ Հայկ Մամիջանյանի ձևակերպմամբ իզգոյ է աշխարհի համար։ Նիկոլ Փաշինյանը դաշնակիցներ, թիմակիցներ չունի, չի ունեցելու, երբեք չի ունենալու, ծախելու է, դեմ է տալու, դավաճանելու է նույնիսկ իր ամենահարազատ թիմակիցներին, երբ որ դա անհրաժեշտ լինի սեփական քաղաքական կաշին փրկելու համար։ Փաշինյանը միշտ էլ մեղավորներ է գտնելու սայ պատասխան շրջանառվող լուրերի, թե վարչապետի փոխարեն փոխվարչապետն է առաջիկայում ստորագրելու սահմանների վերաբերյալ փաստաթուղթը։ Ինքը արդեն ունի մի շարք պիտակներ իր անվանդիմաց, ինքը այդ պիտակներով մնալու է Հայաստանի պատմության մեջ, փորձում է նաև իր թիմակիցներից մի քանիսին էլ արդեն ուղակի օրեն այդ պիտակը ավելացնել։ Իսկ Փաշինյանի իշխանությունը հեռացնելու հարցով խորհրդարանական ընդդիմության պայքարը կշարունակվի նաև փողոցում, թեև չերել դադարել, ըստ պատիվ ունեմ խմբակցության քարտուղարի։ Ակցիաները եւ միջոցառումները լինելու են ամենատարբեր դրամաչափի, ամենատարբեր դրամաբանության եւ ամենատարբեր գործիքակազմի կիրառմամբ։ Մեծ հարավակներ էլ կլինեն, բայց քանի որ իշխանությանն ընդդիմությունն անակնկալ է խոստանում, օրվա եւ ժամի մասին փակագծերն այսօր չբացվեցին։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, հրաբեր։